Ստեղ մեր մոտ չկանոնակարգված դաշտ է, պարոն Մարզպետ, ձեզ հանձնարարական, շատ շտապ ձևակերպում ենք քաղաքականությունը ըստ այն քաղաքականության, որը որ մենք հիմա տարածքային կառավարման նախարարության բազայի վրա անում ենք։ Ինչ ինֆորմացիա ելակետային ձեզ պետք է, մենք կտրամադրենք։ Միջին հանրապետականը մենք էլ ենք անում, մենք հիմա մարզպետարանը ենք, բայց գիտեք ինչ, մենք կարանք ընդունենք մարզ, մարզից տարբերվում է, ձմեռը շատ է, քիչ է, ձյան խնդիրը շատ է, քիչ է, կլիման սենց է, նենց, ասում եմ, գիտես ինչ, ես ես թվով տեղավորվում եմ, երբ որ ես հասկանում եմ, որ մարզպետարանում, համայնքներում որոշել են սակագինը ոչ բարձր դնեն, բայց իրանք բեռ են վերցնում և նորմալ որակյալ այդ ծառայությունը մատուցում են, էլի բան է, բայց ոչ բեռ ենք վերցնում, ոչ սակագին ենք դնում, ոչ կանոնակարգում ենք, ու անդադ հանրապետական բյուջեից գումար ենք ուզում։ Մենք էլ հիմա պարզ ձևակերպել ենք, չէ՞, ոնց ենք անելու։ Մենք յուրաքանչյուր համայնքին սուբսիդավորումը նայելու ենք հետևյալ պրինցիպով. Ոչ թե ամենախեղճին ամենաշատը, այ ամենագործանողին ենք ամենաշատը տալու։ Հիմա աղբանության մասով ձեր բոլոր թվերը դուրս է գալու վատագույնը հանրապետությունում։ Վատագույնը։ Եվ հավաքագրվան առումով, և սակագնի առումով, և կարգապահության առումով։ Կեղտի մեջ ապրում ենք, բազմաթիվ բաներ ունենք տեղում անելու, բողոքում ենք փողից, մյուսից, մյուսից, երբ որ ալարում ենք, կռանանք մի հատ այս տեղի քարը, որ անդադ ոտների տակ ընկնում է, գցենք մի կողմ։ Մի բան պետք է հասկանաք, ներդրում բերելը, աշխատատեղ բերելը, դա մենակ կառավարության խնդիրը չի, դա առաջի հերթին խոշոր համայնքներում ընդհանրապես, գյուղական համայնքների մասին էլ մի կողմ դնած, խոշոր համայնքների ղեկավարների խնդիրն է։ Եվ ինվեստիցիա գալիս է, չի գալի, ժամանակները փոխվել է, փոխանակ բիզնեսմենը մի հատ առիթ մանգա խնդրի մարզպետին, համայնքապետին այսօր հետս պերերի վարա, հիմա վսյո, դուք պտի իրան տանեք պերերիվի, որ ինքը գա ձեր համայնքում բիզնես դնի։ Ուզ դրա, ստեղից մարզից դուս եկած տղեկը, որոնք դուրս հաջողության են հասել, որոնք ինչ-որ ձևի կապ ունեն իրաց երկրի հետ, գալիս են բարեգործություն են անում, բարեկամներին օգնում են, այդ ալիքի վրա պետք է իրանց ոգևորել, բերել ստեղ, իրանց մոտ բոլորի մոտ են տպավորությունը, որ ստե բիզնես անել անհնար է, տենց բան չկա։ Մենք բազմաթիվ արդեն հաջող օրինակներ ունենք, որ նոր-նոր բիզնեսներ են սկսել։ Եվ կախված նրանից, թե համայնքը, տեղական իշխանությունը, ինչքանով է ակտիվ ու ինչքանով է համարում դա իր գործառույթը, այդքանով այդ մարզում ակտիվություն կա, թե չկա։ Օպտիմալացումը դա ինքնանպատակ չի, որովե ցան տրամաբանական քայլ, որ մենք փող եկ անում անենք, բայց մեր երեխեքը, մեր քաղաքացիները դուժեն, տենց բան չկա։ Մենք ուղղակի ասում ենք անտրամաբանական փող չծախսենք։ Սահմանամերձի նկատմամբ, որ յուրահատուկ վերաբերմունք առնելու, տեղ երկու խնդիր չկա։ Հակառակը, ես հիմա ուզում եմ հասկանամ սահմանամերձում, երեխեքին, կրթական համակարգում մենք ինչ պրոբլեմ ունենք, ուսուցիչի ինչ խնդիր ունենք, ոնց եք դուք լուծումը պատկերացնում, պլյուս, տեսա, դասերա, անում ենք, չենք անում։ Նայեք, չափազանց կարևոր է, որպիսի 10-15 տարի հետո նման խորհրդակցությունների որակը, բովանդակությունը փոփոխված լինի, մենք այսօր այդ երեխեքին պետք է կրթենք, որպիսի հաջորդ սերունդը, որը գա, մեզանից խելոք լինի, մեզանից ձելավոր, մեզանից ռացիոնալ լինի, մեզանից հայրենասեր լինի եւ այլն, եւ ավելի գործունյա։ Համաձայն եք, չէ՞։ Հիմա դա չափազանց կարևոր բան է, այդ թվում է էֆեկտ չի տալի, տենց բան չկա։ Ինչ ենք անում, որպեսի սահմանամերձ համայնքներում մենք ժամանակակից լավ մակարդակի կրթություն տանք մեր երեխաներին։ Դուք ունեք գույք հագրած օրինակի համար սահմանամերձ գյուղերին, ի՞նչ է պետք, կոմպյուտեր, ինտերնետ եւ այլն, որոնք դե տեսադասեր են։ Վարչության պետի հետ ընտրում եք սահմանամերձ գյուղերը, կապի նախարարին ասում եք, այստեղ կարում ես սենց ինտերնետ անցկացնես, ինձ ասում եք ինչ է պետք, որպեսզի այդ գյուղերում օրինակելի տեսադասեր կազմակերպենք, որպեսզի այդ երեխեքը 9-ից 6-ը, 9-ից 4-ը ընդեղ գնան զբաղվեն։ Պետք է համայնքապետերը, մեր գործընկերները հասկանան, որ համայնքի զարգացման ծրագիրը հիմնականում խոշորների մասին եմ ասում, ինվեստորը կգա թե չէ, ձեր քաղաքում աշխատատեղ կլինի թե չէ, կյանքը կփոխվի թե չէ, կախված նրանից, թե դուք ինչքանով եք որակյալ փաստաթուղթ կամ առաջարկություն անում ինվեստորին։
ձեր համայնքի ներդրումային ծրագրերը, աշխատատեղերը ձեր պատասխանատվությունն է։ Կարծում եմ մենք յուրաքանչյուր հաջորդ հանդիպմանը պետք է ֆիքսենք, որ որակը մեր խոսակցության, պրոֆեսիոնալիզմը մեր խոսակցության փոխվում է։ Ու յուրաքանչյուրս մեր պրոֆեսիոնալիզմի, մեր հմտությունների վրա պետք է աշխատենք։ Ամբողջ աշխարհն է այդպես։ Այսօր որևէ մակարդակի առաջի դեմք չկա, լինի ամենախոշոր նավթի ընկերությունը, որը ամեն օր ինքը իր վրա աշխատելու խնդիր չունի, որտեղ չես աշխատում, տեմպից ընկնում ես, ակտուալ չես դառնում։